Համարում եմ ամբողջ ճաշարի քաղաքական քարտեզը։ Ինչու՞։ Իննամյա Աննայի ձեռքում Հադրութի իրենց տան բանալին է։ 6 տարեկան էր, երբ սկսվեց պատերազմը։ Չէր հասկացել, թե ինչ ձայներ են։ Հետո մի քանի շոր են վերցել ու տնից դուրս եկել։ Այնտեղ թողել եմ իմ շանտեդիս։ Ու շատ եմ կարոտում իմ պրինցեսա կրավատին։ Ու ամեն ինչ եմ կարոտում։ Աննա և Սյուզաննա Շաբուրյաններն արդեն մեկ անգամ պատերազմ տեսել էին։ Այս անգամ էլ մտածեցին, որ պատերազմը մի քանի օր է տևելու ու ավարտվելու է։ Ես վախենալու կինոներ էի նայում, մտածում էի այդ բաներից, հա, հետո մաման եկала, ասала տերա քո ցարակ եկացեք ռումբա, մուկ զարմացած գլի, ասում ռումբա ինչ է, ասում ինչ արա մաման, մամայի աչքերից արցունքներ էր թափում, տենց ասեց շուրինը թե վկվեցեք, եկացեք շուրինը կեցեք, դուսենք եկա։ Բիդիկնայինք արվեստի դպրոց, մաման եկала, ասма խոխենք շուտրեցիկ կռվը սկսала։ Աս մամա ինչ կռվ, ինչու սխսես։ Գիտես համ թահատուկանես վերշիտ երկինակ դեիս եմ ինքիդ դի շատ եմ քնի։ Սածես քնի։ Հա։ Բեն գիտացալ եմ թա մաման հատուկ ասես վեր շուտ երկինակ վեր հսցնի քինակարվեստի դպրոց։ Ուտի նոյից յորգանք չեմ քես քնեմ լեր։ Մամա եկала ուժստի լեցի լեցեն լաս ասма Աննա երկած վրծես սիսում կռավս սկսած սիսում լուրջ։ Արվեստի դպրոց այդպես էլ չգնացին, փոխարենը եկան Երևան Հադրութ վերադառնալու հույսով։ Իմա թորես։ Մնացել է դա։ Իդի մանկությանա թորսա։ Ամենաշատը ինչ ես բանում։ Սախ։ Կասես։ Հա, դպրոցը, մեր բակը, երետոնը, մեր տոնը, իմ սենյակս, ոխ։ Նա Երաշաբուրյանը պատմում է, մեկ օր առաջ Ստեփանակերտից մայրը նոր վերնաշապիկ էր գնել։ Ասել էր, որ արագ հագնի այն ու դուրս գա, դուրս գալիս չգիտեր, թե որ խաղալիքը վերցնի։ Ու այդ պահին տեսա իմ Նարե Արչուկին, հետո Լունային։ Նարեն ցենց փոքրա, Լունան մի քիչ մեծոտա, Նարեին դրա համար վերցրել եմ։ Ասել եմ ճանապարհին, որ քունասնանի փափուկ կնեմ։ Բանը Լունային էլ գրկել եմ ու ասել եմ ոչինչ, ես հեսա գալու եմ։ Նայել եմ, հետո նայել եմ սենյակին ու դուռը փակել եմ։ Հադրուցի այս երեխաներին այսօր միավորել է Դիզակ Արտ մշակութային երիտասարդական կենտրոնը։ Այն դարձել է յուրահատուկ հավաքատեղի հադրուցիների ու Արցախի այլ բնակավայրերից տեղահանված երեխաների համար։ Դիզակ Արտ մշակութային երիտասարդական կենտրոնը հիմնադրել ենք 2021 թվականի մարտի 1-ին, այսպես ասած, երբ դեռևս Թարմեին պատերազմի հետքերը, 21 թվականի սեպտեմբերից արդեն սկսեցինք մշակութային կրթություն տալ տեղահանված երեխաներին։ Ես շուռ եմ տալիս աշխարը, իսկ Հադրութի բարբարով ես շոր եմ տաս աշխարքը։ Հենց Հադրութի բարբարով էլ երեխաները խոսում են իրենց կորուստների ու հիշողությունների մասին։ Աշխարը բոլորին է կոտորում, բայց դրանից հետո մարդիկ այն ավելի խիզախ են դառնում։ Խիզախություն ունեն այն մարդիկ, ովքեր նվազագույն են և չեն հանձնվում ծախողման դեպքում։ Ես իմ իմացած հայի տեսակն եմ։ Ներկայացման բեմադրիչ Սրփուի Բալայանն ասում է, առաջին պահից հասկացել է, որ փոքրերը խոսելու կարիք ունեն, բայց փորձի ժամանակ իր համար ավելի բարդ է եղել, քան երեխաների։ Մի անգամ որոշեցի, որ պիտի տրինաժ անեմ, այդ տրինաժը մենք անում էինք ուսանողական տարիներին, ու անում ես տարբեր միջոցներով, ուղղակի նստում են երեխաները հաճելի երաժշտության տակ, փակում են աչքերը ու պատկերացնում են, որ իրենք փոքրիկ փետուր են, ովքեր որ պիտի բարձրանան, Երևանից հասնեն Հադրութ, Հադրութում մտնեն իրենց տները, տներից անեն ալբոմները, ու մի միջամտնոլորտ էր ստեղծվել, որ երեխաները աչքերը փակ, քան որ իրենց երևակայությունը լանսահման է, իսկապես հայտնվել են իրենց տներում։ Իհարկե շատ էմոցիոնալ էր դա ամեն ինչը, երեխաները լացում էին, բայց այ իրենց մեջ ինչն է ամենակարևորը, իրենք լացում էին, բայց հետո գնում էին աչքերը սրբում էին ու գալիս էին նստում էին, ոնց որ ոչ մի բան չի եղել։ Եկեք ուղղակի պատմեքից պատերազմից, հիշում եմ Արմանի ռեակցիան, ասեց էի, ինչ ենք էլ խոսալու, կարիք չկա խոսալ այդ թեմայի շուրջ, որովհետև երբեք չենք խոսում, ես նույնիսկ մեր տանը իմ մամայի ու պապայի հետ չեմ խոսում, դա ոնց որ
փակ թեմա լինի։ Իսկ ես դեմ եմ դրան։ Երեխաները պիտի խոսեն ու առհասարակ մարդ են էմոցիան որ ապրում, պիտի ապրի լիարժեք։ Հետո Սրփուհին է պատմում իր պատմությունը։ Մարդկային կորուստների կողքը այն ինչ որ կորցրել ենք, դա ընդհանրապես չի երևում։ Դա ուղղակի մեկ-մեկ հիշում ես, որ ինչ լավ էր, որ մենք տոն ունեինք ու վերջ։ Այդքանով սահմանափակվում է, բայց ամենակարևոր բանը, որ կուզենայի, որ հիմա հետ գար մամայիս համար, դա 10 տարեկանից, քանի որ չափածո բանաստեղծություններ էի գրում ու քոյս քոն հոստ մնաց այնտեղ, դա կուզեի ու վինետկաներս, որովհետև մամաս երբեք չի հարմարվում դրա հետ։ Մեր տան ամբողջ օրը այդ խոսակցությունը, որ իմ կյանքն ու կենսագրությունը մնաց ադրութում։ Իսկ վերադարձ Հադրութ լինելու է, երեխաները համոզված են։ Չարը, եթե մի բան անում է, պիտի բարինել անի, որ մի բանի հասնի։ Տենց եմ ես մտածում։ Ես մտածես եմ, իլել է վաղթ վերել հույս չիլը, բայց մենք հույս կա վեր կինենք։ Չեմ կարծում, կա մարդ, որ իր հոգու խորքում փայփայած չունի այդ փափագը, որ մի օր լինելու է այդ վերադարձը։ Չգիտեմ ինչպես է դա լինելու, զենքով է լինելու, թե երկով է լինելու, բայց այդ վերադարձը մի օր անպայման լինելու է։ Փոքրիկ հադրուցիների ասելիքը մեկն է. իրենց պատմություններով փոխելու են աշխարհը։ Արմենե Գևորքյան, Էդվարդ Ասատրյան, Ռադիո Լուր։